Եմն հանուն երիտասարդության, բանիմաց և ակտիվ երիտասարդներ հանուն ժողովրդավար Հայաստանի, այսօր և վաղը։ Ծրագիրը ֆինանսավորվում է Եվրոպական Միության կողմից և համաֆինանսավորվում է World Vision, Գերմանիայի և Ջինիշյան հիշատակի հիմնադրամի կողմից։ Ծրագիրն իրականացվում է Ջինիշյան հիշատակի հիմնադրամի և World Vision Հայաստան երեխաների պաշտպանության հիմնադրամի կողմից։ Բանավեճը իրականացվում է համաշխարհային դպրոց ձևաչափով։ Հիշեցնենք, որ թիմերի կողմից արտահայտած դիրքորոշումները և կարծիքները պարտադիր չէ, որ համընկնեն հաղորդաշարի կազմակերպիչների և մասնակիցների ներկայացրած հաստատությունների դիրքորոշումներին և կարծիքներին։ Բարև ձեզ, Ֆորտունա հեռուստաընկերության եթերում մեկնարկել է բանավեճների շարք։ ԵՄՆ հանուն երիտասարդության բանիմաց և ակտիվ երիտասարդները հանուն ժողովրդավար Հայաստանի այսօր և վաղը ծրագրի շրջանակներում։ Ծրագիրը ֆինանսավորվում է Եվրոմիության կողմից և համաֆինանսավորվում է World Vision Գերմանիայի և Ջինիշյան հիշատակի հիմնադրամի կողմից։ Ծրագիրն իրականացվում է Ջինիշյան հիշատակի հիմնադրամի և World Vision Հայաստանի երեխաների պաշտպանության հիմնադրամի կողմից։ Այսօրվա մեր բանավեճի թեման է քաղաքացիների մասնակցությունը համապետական ընտրություններին պետք է լինի պարտադիր։ Մեր մոտ բանավիճում են կողմ և դեմ թիմերը։ Կողմ թիմը այսօր ներկայացնում է մեր փորձագետները։ Նայնե Մաթևոսյան, Մեդիակում ՀԿ նախագահ, Սուսաննա Ավաքյան, ակտիվ քաղաքացի աշխարհագրագետ, Շահեն Հարությունյան, Սպիտակի Շարժ լանձնավորի անվան թիվ 3 դպրոցի տնօրեն։ Դեմ թիմը մեր մոտ ներկայացնում են մեր երիտասարդները՝ Շահանե Պողոսյան, Սուրեն Հովսեփյան և Զավեն Մովսիսյան։ Այսօրվա մեր խաղը դատելու են Վարդանյան Մելինե, Գյումրու երիտասարդական նախաձեռնությունների կենտրոն ՀԿ-ի, Վանաձորի ընտանիքի անկյան համակարգող, Էլեոնորա Մաթևոսյան, Փոքրիկ Իշխան կենտրոնի սոցիալական աշխատող, Մելինե Էլբեկյան, աշխարհագրագետ, ակտիվ քաղաքացի։ Դե ինչ, ես մաղթում եմ մեզ հետաքրքիր և դիտարժան խաղ և առաջի ելույթով հրավիրում ենք Կողքիմի առաջի խոսնակին, խնդրեմ։ Բարև ձեզ, մենք ներկայացնում ենք Կողքիմը։ Հիշեցնեմ, որ հանդես ենք գալիս քաղաքացիների մասնակցությունը համապետական ընտրություններին պետք է լինի պարտադիր թեմայի շրջանակներում կողմ դիրքորոշման։ Թեմային առնչվող հիմնական հասկացություններն են։ Համապետական ընտրություններ ասելով նկատի ունենք նախագահական և կամ պարլամենտական ընտրությունները և հանրաքվեները, որոնց մասնակցում են երկրի այն քաղաքացիները, որոնք ունեն ընտրության իրավունք։ Եվ երկրորդը, պարտադիր մասնակցություն ասելով նկատի ունենք ընտրողի իրավաբանական պարտավորություն, որը չի կարող լինել կամայական։ Մեր պնդումներն են. առաջի, քաղաքական մասնակցությունը համապետական ընտրություններում նպաստում է երկրում ժողովրդավարության զարգացմանը։ Երկրորդը, յուրաքանչյուր քաղաքացի պետք է պատասխանատվության զգացում ունենա իր ընտրական իրավունքի վերաբերյալ։ Ներկայացնեմ առաջի պնդումը։ Ինչպես հայտնի է, քաղաքական մասնակցությունը հիմնականում ապահովում է ցանկացած երկրի քաղաքասարակության զարգացումը, հատկապես դա արտահայտում է ակտիվ քաղաքացիների դրսևորմամբ։ Այս երևույթը մարդիկ դեռ նկատել են դեռևս միջին դարերից, հետևաբար պատմության մեջ կան դեպքեր, երբ օրինակ Իտալիայի օրինակով, երբ պետությունը ստիպել է մասնակցություն ապահովել ընտրություններին, դրանով իսկ ապահովելով ժողովրդավարության և տնտեսական զարգացում։ Մասնավորապես 12-րդ դարում դեռևս Իտալիայում և գոյություն էին Վենետիկ, Ֆլորենցիա, Սիենա քաղաքպետությունները, պետությունը ստիպում էր մարդկանց շատ քիչ մասի մասնակցությունը, մոտավորապես 2% էր, որի պատճառով կառավարման համակարգին ևս մոտ կանգնած էին ընդամենը պալատականները և ֆերմերները, հա, հիմնականում հողագործ ֆերմերները, նրանք ովքեր կալվածքներ ունեին։ Սակայն, երբ 14-րդ դարում Իտալիայում սկսեցին ապահովել և պարտադրել նաև բնակչության մյուս հատվածի պարտադիր մասնակցությունը, որոնց մեջ մտան առևտրականները, բանկիրները, արհեստավորները, պետության մեջ նկատվեց տնտեսության միանգամից կտրուկ աճ, քանի որ ցանկացած քաղաքական մասնակցություն ապահովելով քաղաքացիները դրսևորում էին իրենց հետաքրքրություն նաև երկրի զարգացման մեջ։ Որոշ դեպքերում քաղաքական ներգրավության աստիճան նաև պայմանավորված է ինչ-որ գործոնով, դրանց օրինակ Ավստրալիան, որտեղ ըստ օրենքի պարտադիր է քաղաքացիների պարտադիր մասնակցությունը ընտրություններին, որով նրանք խրախուսում են ներգաղթյալների, այլ երկրի քաղաքացիների մասնակցությունը քաղաքական գործընթացներին և կարողանում են ապահովել մինչև 94% քվե, որը բավականին բարձր աշխարհում,
Եվ դրանով ներգաղթյալները իրենց պարտավորված են զգում մասնակցել երկրի կառավարման գործընթացներին։ Մյուս կետը, որին պետք է ուշադրություն դարձնենք, դա քաղաքացիների լսված լինելու իրավունքն է, որը ևս ապահովում է այս կետով։ Երբ որ քաղաքացիները գիտեն, որ իրենց իսկ ընտրած ներկայացուցիչները կարող են բարձրաձայնել իրենց խոսքը, իրենց ուզող հարցերը, նրանք ավելի ակտիվ են մասնակցում ընտրություններին, ավելի ազատ են իրենց քաղաքական որոշումներում և միշտ կարող են հաստատ տեղեկացված լինել, որ իրենց համար ընդունված որոշումները հաստատ դրական են լինելու։ Դեռևս Բարակ Օբաման է արտահայտել այդ կարծիքը, որ եթե ԱՄՆ-ում քաղաքացիների պարտադիր մասնակցության տոկոսը բարձր լիներ, քաղաքական իրավիճակը երկրում բավականին այլ կլիներ և հնարավոր է ընդունված քաղաքական որոշումները այլ ուղղվածություն ունենային։ Բացի այդ, բոլորս է գիտենք, որ պետությունը բավականին մեծ գումարներ է ծախսում ընտրությունների իրականացման համար, որոնցից 50%-ը հիմնականում թեկնածուների, հա, ուծումների հաշվին 50% իրականացնում է պետությունը։ Եվ ստացվում է, որ եթե քաղաքացին չի մասնակցում ընտրություններին, ինքը հրաժարվում է իր իսկ հարկերի հաշվին կատարված այդ ֆինանսական ծախսերից, ստացվում է, որ ինքը համապատասխանատու է անգամ իր մուծած հարկերի նկատմամբ։ Հետևաբար պարտադիր մասնակցելով ընտրություններին ինքը պատասխանատվություն է կրում նաև այդ կետով։ Այսպիսով, եթե ամփոփենք, ստացվում է, որ այն երկրները, որոնք կարևորում են քաղաքացիների պարտադիր մասնակցությունը, ուժեղացնում են ազգային պատասխանատվության զգացումը և նպաստում են ժողովրդավարության զարգացմանը երկրում։ Շնորհակալություն մեր առաջի խորհրդանակին, ասում ենք հարց-պատասխան-փուլ, նշեմ, որ հարց և պատասխան-փուլի համար ունենք 2-ից 3 րոպե ժամանակ։ Ձեզ պատրաստվելու համար ժամանակ անհրաժեշտ է 1 րոպե ժամանակ։ Մենք ունենք ժամապահ, որը կպահի մեր ժամանակը։ Խնդրեմ, 1 րոպեն գնաց։ Հարց։ Ելեյում հպարտադիր ընտրության դեպքում ընդհանուր ընտրողների 94%-ը ներկայացրել ընտրության։ Ինչու մնացած 6%-ը չի ներկայացրել և որն է եղել պատճառը։ Խնդրում եմ մանրամասնել։ Ավստրալիայում ըստ օրենքի թույլատրվում է մարդը քաղաքացին չմասնակցի ընտրության, եթե դրա համար ունի լուրջ պատճառ, պատճառը կարող է ներկայացնել գրավոր ձևով կամ պատճառը հաստատող ինչ-որ փաստաթուղթ նշելով։ Նմանատիպ օրենք գոյություն ունի նաև Շվեյցարիայում, դա միայն Ավստրալիայի պրակտիկան չէ։ Դուք ասացիք, որ քաղաքացին չմասնակցելով ընտրություններին իր վիճառած հարկերի համար պատասխանատվությունից խուսափում է։ Իսկ եթե քաղաքացին ուղղակի ոչ մի թեկնածուի չի հավանել և չի ուզում նրան կարեկցել։ Իսկ եթե նման դեպքում հետո հարցակի, որ քաղաքացին չմասնակցել ընտրության, լցոնումներ են արվել, ինչը հիմնականում լինում է ցածր հաճախելիություն ապահովող ընտրությունների դեպքում, այդ դեպքում ստացվում է, որ քաղաքացին թեկուս պատասխանատու է իր ներկա ստանալու համար, հա, որպեսզի նման երևույթներից խուսափի։ Հիմա մենք հրավիրում ենք դեմ թիմի առաջի խոսնակին իր ելույթի համար, նշեմ, որ դուք ելույթի համար ունեք 4 րոպե ժամանակ։ Նախ ուզում եմ ողջունել բոլորին, հարգարժան դատավորներին, հեռուստադիտողներին, հակառակորդ թիմի անդամներին։ Ես ներկայացնում եմ դեմ թիմը, հիշեցնեմ խաղի թեման, քաղաքացիների մասնակցությունը համապետական ընտրություններին պետք է լինի պարտադիր։ Ես մենք մեր թիմը համաձայն է կողմ թիմի բերած սահմանումների հետ, լրացումներ չունենք այդ թեմայով։ Մեր դիրքորոշումը ամրապնդելու համար մենք ներկայացնելու ենք 2 ընդդումներ, ձևակերպեմ դրանք։ Առաջինը համապետական ընտրությունները չպետք է լինեն պարտադիր, քանի որ դա խախտում է մարդու ազատ կամքի իրավունքը, եւ երկրորդը համապետական ընտրությունները չպետք է լինեն պարտադիր, քանի որ չզարգացած պետություններում դրանք արդյունավետ չեն։ Փորձեմ առադառնալ կողմ թիմի առաջին խոսնակի ընդդմանը։ Նախ առաջինը դուք ասացիք, որ Իտալիայում եղել է օրենք, որտեղ ըստ որի մասնակցությունը եղել է պարտադիր, սակայն պետք է շեշտեմ, որ այդ օրենքը մի քանի տարի է գործել եւ դուրս եկել օրենքից։ Նաեւ պետք է ասեմ, որ դուք ասացիք, որ մասնակցել են ընդամենը 2 հոգի, բայց եթե մնացածը ուզեին, որ իրենց խոսքը լսելի լիներ, եթե նրանք ուզեին, որ իրենց խոսքն էլ հաշվի առնվեր, նրանք առանց պարտադիր լինելու էլ կգնային կմասնակցեին այդ ընտրություններին։ Ավստրալիայի օրինակը բերեցիք, որ Ավստրալիայում նույնիսկ ներգաղթյալներին էին թողնում մասնակցել ընտրություններին, պարտադիր էր նրանց ընտրությունը, բայց չեք կարծում, որ նման օրինակը շատ
մեծ լրտեսական իրավիճակի գբերի, օրինակ հակառակորդ X երկրից ներգաղթում է Y մարդ եւ այդ Y մարդը խոչընդոտում է ընտրություններին։ Դա ըստ մեզ այդքան էլ ոչ արդյունավետ է։ Նաեւ պետք է ասեմ, որ քաղաքացին մուտած հարկերի համար պատասխանատու չէ, սակայն քաղաքացին կարող է պատասխանատու լինել այն նրա համար, որ ինքը չի գիտակցում ու մտրել եւ չի գնում ընտրությունների ոչ թե նրա համար, որ պատասխանատու չէ, այլ նրա համար, որ պատասխանատվություն չի ուզում վերցնել հետագա ընտրություններում հաղթողների համար։ Իմ հակադարձ ելույթը այսքանն էր։ Անդրադառնամ մեր առաջին պնդմանը, հիշեցնեմ, այն համապետական ընտրությունները չպետք է լինեն պարտադիր, քանի որ դա խախտում է մարդու ազատ կամքի իրավունքը։ Բոլորի համար գաղտնիք չէ, որ մարդը ունի ազատ կամքի, ազատ ընտրության իրավունք, որը ի դեպ 1990 թվականից ի վեր ներառված է ՄԱԿ-ի կողմից ընդունված Ժնևի կոնվենցիայի մեջ։ Ըստ Ժնևի կոնվենցիայի 3-րդ մասի 3-րդ հոդվածի, մարդը ունի ազատ կամքի եւ ազատ ընտրության իրավունք, որը իրենից ներկայացնում է երկու եւ ավելի մատչելի տարբերակներից մեկի ազատ ընտրությունը առանց կողմնակի մարմինների եւ անձանց խոչընդոտման։ Այսպես եւ Ժնևի կոնվենցիան ընդունված է աշխարհի 157 պետություններում, այդ թվում նաեւ Հայաստանում։ Այսպեսով պետությունը չի կարող ստիպել մարդուն մասնակցել ընտրություններին, քանի որ դա շատ ուղղակի կերպով եւ շատ խստորեն խախտում է Ժնևի կոնվենցիան։ Շնորհակալություն, իմ ելույթը այսքանն էր։ Ասում ենք հարց-պատասխան փուլ, նշեմ, որ հարց եւ պատասխան փուլի համար ունենք 2-ից 3 րոպե ժամանակ։ Ձեզ պատրաստվելու համար ժամանակ անհրաժեշտ է։ 1 րոպե ժամանակ։ Մենք ունենք ժամապահ, որը կպահի մեր ժամանակը։ Խնդրեմ, 1 րոպեն գնաց։ Ժամանակ։ Խնդրում ենք կողմ դիրքորոշումը պաշտպանող թիմին հարցեր ուղղել դեմ դիրքորոշում պաշտպանող թիմին։ Անկեղծ ասած, պարզ չէ լրտեսություն ասելով ինչ եք հասկանում, խնդրում եմ պարզաբանեք։ Ինչ կա դրա տակ։ Պարզաբանեմ, այսինքն եթե Ավստրալիա ներգաղթում է ինչ որ X քանակով մարդ հակառակորդ երկրից, այսինքն նրանք նույնպես կարող են իրենց դերն ունենալ ընտրություններում եւ ընտրեն այն տեխնացուին, ով որ ձեռնտու է հակառակորդ պետությանը։ Կարծում։ Հարց։ Եթե ընտրության չգնացող իր վերահսկողության ասիկ պատասխանատվություն չուզում վերցնել, կառավարության վատ աշխատանքի դեպքում ով է պատասխանատու այդ դեպքում։ Իր վրա պատասխանատվություն կրում է այն քաղաքացին, ով որ գիտակցել է իր ընտրությունը եւ գնացել է ընտրության, իսկ այն մարդը, որ համարել է, որ դեռ պատրաստ չէ նման ընտրություն կատարելու, նա չի վերցնում իր վրա նման պատասխանատվություն։ Լավ, իսկ այդ դեպքում, եթե դու ինքդ չգնացող ինքդ ուժում է այդ ընտրության արդյունքում, ինքը ինչպես պետք է դրսևորի, որպես քաղաքացիական հասարակության անդամ։ Մարդը գիտակցելով այդ իրավիճակը, եթե չի գնացել ընտրության, հետևաբար նա գիտակցում է, որ պետք է համակերպի բոլոր այն արդյունքների հետ, որոնք լինեն ընտրություններից հետո։ Այսպիսով մենք ամփոփում ենք հարց-պատասխան փուլը եւ հրավիրում ենք իր ելույթի համար կողմ թիմի երկրորդ խոսնակին։ Հիշեցնենք, որ դուք ունեք 4 րոպե ժամանակ։ Շնորհակալություն, ողջունում եմ բոլորիդ։ Հիշեցնեմ մեր երկրորդ պնդումը, ես ներկայացնում եմ երկրորդ պնդումը։ Յուրաքանչյուր քաղաքացի պետք է պատասխանատվության զգացում ունենա իր ընտրական իրավունքի վերաբերյալ։ Մինչ իմ պնդմանը անդրադառնալը, ուզում եմ խոսել այն հարցի շուրջ, որ ներկայացրեց դեմ թիմը, եթե տեխնացությունի, ապա ինչու գնա եւ ընտրական գործընթացին մասնակցի։ Այս դեպքում ընտրական գործընթացը լուրջ հնարավորություններ է տալիս ցանկացած քաղաքացու մասնակցության եւ իշ քվեին տեր դառնալու, բայց նաեւ տեխնացություն ունենալու դեպքում անվավեր դարձնելու իր թերթիկը, բայց այս դեպքում խուսափում է հասարակությունը, խուսափում է ընտրակեղծիկներից, այսինքն կանխում է ընտրակեղծիկները, սա կարևոր դերակատարում է եւ մեկ անգամ եւս պնդում է, որ կարևոր է քաղաքացու մասնակցությունը ընտրական գործընթացին, անգամ եթե տեխնացու չունի։ Եվ խոսեցինք Իտալիայում, երբ պարտադիր ընտրությունը, որ պարտադիր ընտրելու գործընթացը դուրս է եկել
կիրառությունից, նշեմ, որ սա երկրորդ համաշխարհայինից հետո եղավ, իսկ այստեղ կային լուրջ կոմպոնենտներ եւ ներգաղթի հետ կապված Ավստրալիայում, հա, Ավստրալիայի մասին էր խոսքը, Ավստրալիայում ներգաղթը ավելի բարդ էր իրականացվում եւ մի քանի փուլերով եւ հնարավոր էր դա հնարավոր եղավ դա կազմակերպել պետական այնպիսի գործառույթներով, որ լրտեսության, ձեր նշած լրտեսության հնարավորությունը նվազագույնի կհասցվեր եւ իրականում ուզում եմ նշել նաեւ, որ ընտրացուցակները նախապես կազմվում են եւ այդ ընտրացուցակներում հնարավոր չէր ներառել այնպիսի մարդկանց, ովքեր իրականում լուրջ օպոզիցիա էին, լուրջ խմբավորումների պարագլուխներ էին եւ դրանց նախընտրական գործընթացներում այդ կարևորագույն կարճփուլերում հնարավոր չէր քաղաքացիություն տալ, իսկ նա ով քաղաքացիություն չունի, իրավունք չէր ունենա մասնակցելու, այս առումով բացառվում էր կամ ծայրահեղ նվազագույնի էր հասցվում լրտեսության այդ գաղափարը։ Հիշեցնեմ, որ քաղաքացիների ընտրական գործընթացին մասնակցելու իրավունքը պարտադիր է, որովհետև ընտրություններին մասնակցությունը յուրաքանչյուր քաղաքացու ոչ միայն պարտականություն է, այլ ոչ միայն իրավունք է, այլ նաև պարտականություն։ Այն պետք է լինի պարտադիր, քանի որ հանդիսանում է մարդու մնացած բոլոր իրավունքների հիմքը, եւ մենք ձևավորում ենք այնպիսի կառավարություն ընտրությունների գնալիս եւ այդ գործընթացներին մասնակցելիս, որը ձևավորում է գործադիր, իսկ գործադիրը բոլոր մյուս իրավունքների մասին օրենքները գրում եւ ամրագրում։ Մասնակցելով ընտրություններին, քաղաքացին անուղակի կերպով մասնակցում է երկրի կառավարմանը, պայմանավորելով հետագա կյանքի որակը, իրավահարաբերություններ իր եւ մնացած քաղաքացիների կյանքի կարգավորող օրենքների գործունեությունը։ Խոսելով պարտադիր ընտրական իրավունքի մասին, պետք է հիշել, որ այն նաեւ քաղաքացու պարտականություն է, եթե այդ քաղաքացին տվյալ երկրի ոչ թե ուղակի բնակիչ է, այլ հենց այդ երկրի քաղաքացի, այս սրանով է հենց պարտավորվում այդ պարտադրանքը։ Քանի որ ընտրության մասնակցությունը ոչ միայն սեփական կարծիքը արտահայտելու միջոց է, հնարավորություն, այլև գիտակցված պատասխանատվություն հասարակության առջև, քաղաքացիները իրենց մասնակցությունն ապահովում են նաև այս կամ այն քաղաքական կառույցի հետագա պլանների իրականացման կամ դրան խանգարելու գործընթացը, այս առումով այստեղ նաև կարող եք այն իմ վերած թեզը ամրագրել, որ գնա եւ անվավերը դարձնի իր ընտրահերթիկը, բայց անպայմանորեն մասնակցի ընտրական գործընթացներին։ Պարտադիր ընտրության իրավունքը նոր ձևակերպում չէ, այն կիրառվել է, կիրառության մեջ է մտել առաջինը Բելգիայում 1892 թվականին, դրանից հետո Արգենտինայում 1912-ին, Ավստրալիան 1924 թվականին, որթե գրեց այն եւ բազմաթիվ երկրներ մինչեւ 2001 թվականը, շուրջ 31 երկիր պարտադիր ընտրական գործընթացը կիրառում էր։ Հիմնականում որպես փաստ ես բերեմ Բելգիայի օրինակը, երբ տուգանքներ կիրառվեցին 20-ից մինչեւ $200 չափով այն քաղաքացիներին, ովքեր չէին մասնակցում, իրավունք չունեին ուղակի չէին մասնակցում ընտրական գործընթացներին։ Եվ արագ ավարտեմ, ուրեմն 18-ից 70 տարեկան այն քաղաքացիները Արգենտինայի, ովքեր չէին մասնակցում ընտրություններին եւ իրավունք ունեին չմասնակցելու, թեև պարտադիր էր, նրանք 48 ժամ առաջ ընտրություններից իրավունք ունեին դիմելու եւ հրաժարվելու այդ գործընթացից, այսինքն պարտադրանքը այդ ծայրահեղությանը չէր հասցնում։ Այժմ գնում ենք հաջորդ հարց պատասխան փուլ, որտեղ հարցը է տալիս դեմ թիմը։ Պատրաստվելու համար ժամանակ անհրաժեշտ է 1 րոպե ժամանակ։ Ժամապահ խնդրում եք պահել ժամանակը։ Պատրաստ եք։ Այո։ Խնդրեմ, ուղեք ձեր հարցը։ Ասացիք, որ այն տալական օրենսդրության փոփոխության այլ հանգամանքներ, սակայն չնշեցիք, թե որոնք էին դրանք, կխնդրեմ մանրամասնել։
Ուրեմն Իտալիայում շատ կարևորվում էր այն թեզը, որ յուրաքանչյուր քաղաքացի պարտավոր է մասնակցել ընտրական գործընթացներին եւ դրա համար կիրառվում էր տարբեր դժեր ու տուգանքներ, բայց Իտալիայում կարողացան այնպիսի ժողովրդավարություն ձևավորել, որ ժամանակի ընթացքում այն հարկերը, որ վճարում է քաղաքացին ու պարտավորվում է հարկ վճարել ու իր վրա պարտադրանք է զգում, այդ ձևով ինքը սկսեց նաեւ ընտրական գործընթացին ակտիվորեն մասնակցել եւ մենք ունենք, որ Իտալիայում 1945-93 թվականներին արդեն այդ պարտադրանքը համվեց, որովհետև քաղաքացիների մասնակցությունը 93 թվականի ընտրություններին հասել էր 80 եւ ավելի տոկոսի, 83%-ի։ Եվս մեկ հարց, դուք նշեցիք, որ շատ երկրներում, օրինակ Բելգիայում, Արգենտինայում, Իտալիայում, ինչպես նաեւ ասացիք, ընդունվել է այդ օրենքը, որ պարտադիր պետք է լինի, բայց նաև կան շատ երկրներ, որոնցից մեկը հենց Իտալիան էր, որ հրաժարվել է այդ օրենքից։ Այս դեպքում, եթե այդ օրենքը իրեն արդարացնում էր ու լավն էր, ինչի հրաժարվեցին։ Ես արդեն նշեցի, որ կարողացան քաղաքացիների հասարակության ժողովրդավարության մակարդակը այնքան բարձրացնել, որ նրանք զորեին տեսնում հարկեր վճարելը եւ ընտրություններին մասնակցությունը, այսինքն հավասարազոր հենքի վրա էր դրված, հենց դա էր պատճառը, որ եւ այդ ցուցանիշը, հա, թվականը նշեցի, որ այդ ցուցանիշը երբ իրենք տեսան, հասկացան, որ դա այդքան էլ կարեւոր չի պարտադրանք եւ դժեր տուգանքներ կիրառելը, հենց այդ պատճառով էլ արդեն տուգանքները հանեցին, որովհետեւ մասնակցության ցուցանիշը բարձրացավ այդ երկրում։ Եվս մեկ հարց, այդ դեպքում կարող ենք ասել, որ այն քաղաքացին, որը հարկ չեր մուծվում, չեր համարվում նաև դեմոկրատիկ հասարակության մաս։ Այսինքն կարող էր էլի ընտրել, բայց հարկ չեր վճարում։ Այդ դեպքում նա չեր մասնակցում ժողովրդավարության զարգացմանը։ Քաղաքացին, հարկ չվճարող քաղաքացին, ուրեմն այդ երկրի քաղաքացի չէ, որովհետև եթե քաղաքացին տվյալ երկրի քաղաքացի է, ինքը որոշակի հարկեր ու տուրքեր պիտի վճարելու պարտադրանք ունենա, եւ այդ առումով չենք կարող, ես բացառում եմ ձեր տարբերակը։ Շնորհակալություն, հրավիրում եմ դեմ թիմի երկրորդ խոսնակին իգելույթի համար։ Ողջունում եմ բոլորին, ես դեմ դիրքորոշման երկրորդ խոսնակն եմ։ Առաջին հերթին ցանկանում եմ խոսել այս թեմայի վերաբերյալ։ Դուք ձեր խոսքի մեջ նշեցիք, որ յուրաքանչյուր քաղաքացի պետք է ունենա քաղաքական պատասխանատվություն, սակայն պետք է այստեղ մի խնդիր առաջ գա, երբ որ մարդ ունենում է քաղաքական պատասխանատվություն եւ պետք է գնա եւ իր ընտրությունը կատարի, սակայն երբ որ տվյալ մարդը չունի որոշակի հետաքրքրություն դեպի քաղաքականությունը, հետևում է, որ նա անգիտակից եւ չտեղեկացված ընտրություն կկատարի, ինչ ծեր բավականին վատ կանրադառնա ընտրության արդյունքների վրա, այսինքն քաղաքացին կընտրի այն կուսակցական ուժին, կամ էլ չի ընտրի ընդհանրապես որևէ կուսակցական ուժի, որի ծրագրին ծանոթ չէ, կամ էլ պարզապես հետաքրքրություն չունի դրա վերաբերյալ։ Հա, դու նշեցիք մի քանի անգամ, որ պետության միջոցները պետք է ուղղվեն նպատակա ուղղված ձևով, սակայն մի քանի անգամ նշեցիք, որ կարելի է պարզապես դա համարել անվավեր, արդյոք անվավերի դեպքում պետությունը չի ունենում բավականին լուրջ կորուստներ, Հա, Ավստրալիայի Ավստրալիայի հակապնդման ժամանակ դուք ասացիք, որ ուրեմն առաջին մեր խոսնակը ասեց, որ բոլոր ներգաղթյալները կարող են կատարել ընտրություն, երկրորդ խոսնակը արդեն իսկ նշեց, որ այն ներգաղթյալները, որոնք որ դարձել են քաղաքացի, այստեղ էր բավականին հետաքրքիր ու իր հետ չհամապատասխանող միտք կար, դրանից հետո նշեցիք, որ չի կարող պարզապես ինչ-որ լուրջ խմբավորումներ ձևավորել, որից հետո այդ խմբավորման պարագլխին ընտրեն դրսից եկած մարդիկ, սակայն եկեք ասենք, որ հնարավոր է պարզապես մի բավականին ժողովրդի համար ժողովրդի վստահությունը շահած տեխնացում կարող է դառնալ հենց այդ դրսի կողմից ֆինանսավորվող պարագլխի պարագլխի ներկայացուցիչը, որին որ պետք է ներգաղթյալները եւ քաղաքացի դարձած մարդիկ ընտրեն, կամ էլ պարզապես ներգաղթյալները ձեր վերածնելիս դերևս դա պարզ չէ։ Ուրեմն հիշեցնեմ մեր երկրորդ ընդդումը, ըստ մեր երկրորդ ընդդման համապետական ընտրությունները չպետք է լինեն պարտադիր, քանի որ այդ ընտրությունը չի լինի արդյունավետ ոչ զարգացած երկրներում։ Ուրեմն առաջին հերթին հասկանանք, թե ինչ ենք ասում արդյունավետ ընտրություն ասելով։ Արդյունավետ ընտրությունը ընտրողների կողմից կատարված գիտակից ընտրությունն է, որի համար դե պարզ է բարհրաժեշտ է լինել կարողանալ վերլուծել, լավ վերլուծական մտածողություն առաջանում է լավ կրթության արդյունքում, process-ը աշխատի ոչ զարգացած երկրներում։ Ուրեմն ոչ զարգացած երկրներում կրթական ինդեքսը բավականին ցածր է, մենք վերելենք մի քանի օրինակներ,
Մեր օրինակները վերաբերում են աֆրիկական տարբեր երկրներին, կոնկրետ Նիգերին, Չադին, Սուդանին, որտեղ համապատասխանաբար կան 24%, 29% և 30% ընտրողների կրթվածության մակարդակ, ուրեմն այստեղ բավականին ցածր է։ Եթե համարենք, որ բոլոր կրթվածները ունեն լավ վերլուծական մտածողություն և վերենք բացառությունների հավանականությունները, այսինքն անմարդիկ, որոնք որ չեն ստացել կրթություն, սակայն ունեն վերլուծական մտածողություն, որոնց հավանականությունը բավականին ցածր է և լավագույն դեպքում լինի 1%, ապա տվյալ երկրում գիտակից ընտրություններ կկատարեն, կոնկրետ Նիգերի մասին է խոսքը, ընտրողների 25%-ը։ Եվ եթե համարենք, որ պարտադիր ընտրության դեպքում 100% ընտրողները պետք է ներկայանան ընտրության, ապա այդ ընտրությունը ընտրության արդյունքների գիտակից կլինի միմիայն 1/4 մասով։ Ինչն էլ հետևում է, որ մնացած 75%-ը համեմատած մեր 25%-ին, պարզապես 3 անգամ ավելին լինելով, կարող են իրենց ոչ մտածված, ոչ ինֆորմացված ընտրությամբ բավականին լուրջ ազդեցություն ունենալ ընտրության վրա, հա, ինչպես նաև արդեն ես նշեցի, որ ինֆորմացվածությունը նույնպես կարևոր մասերից մեկն է, RD աշխարհում ինֆորմացվածության կարևորագույն մասը RD տեխնոլոգիաները, RD հեռահաղորդակցման տեխնոլոգիաներն են, որոնք ցածր զարգացածություն ունեցող երկրներում ոչ բոլորին են հասանելի։ Այսինքն, այսպես պատկերացնենք, կա որևէ կուսակցություն, չկան միջոցներ բոլոր ժողովրդին հասցնելու համար, օգտագործելով RD տեխնոլոգիաները, պետք է բանավոր կերպով իրենց կուսակցության ծրագրերը եւ մնացած հատվածներ ծրագրերը ներկայացնեն, այսինքն այն կուսակցությունը, որը ունի բավականին մեծ թվով ֆինանսավորում, միմիայն նրա մտքերը հայտնի կլինեն ընտրողներին։ Իսկ մեր պնդումը գալիս է սրան, որ եթե չկա կրթություն, չկա ինֆորմացվածության մակարդակ, պարտադիր ընտրությունները կբերեն ոչ արդյունավետ արդյունքների։ Այսքանում շնորհակալություն։ Հիշեցնեմ, որ մենք լսեցինք դեմդիրք քաղաքում պաշտպանող թիմի երկրորդ խոսնակին և այժմ կոմ թիմը պետք է հարցեր ուղի դեմ թիմին։ Պատրաստ եք։ Լրացուցիչ ժամանակ անհրաժեշտ է պատրաստվելու համար։ 1 րոպե ժամանակ, ժամապահ, խնդրում եք ժամանակ պահել։ Դուք պնդում եք, որ 25% մասնակցությունը լավ է, եթե մարդիկ չունեն կրթության այդ որոշակի ցենս, բայց նաև պնդում եք, որ եթե 100%-ը մասնակցեն, միայն 25%-ի ընտրությունը կլինի խելամիտ, իսկ ինչ եք կարծում, արդյոք ճիշտ է, երբ որ 25%-ը որոշի 75%-ի ճակատագիրը։ Պատասխան, ուրեմն տվյալ 25%-ը ունի հնարավորություն կատարելու գիտակից ընտրություն, սակայն եթե մասնակցի 100% ամբողջ ընտրողների, ապա մնացած 75%-ի ոչ գիտակից անմտածված ընտրությունը կարող է շատ լուրջ ձևով ազդել 25% ընտրողների գիտակից ընտրության վրա։ Հետևում է, որ 25%-ի ընտրած կառավարությունը, նրա կատարած ընտրության արդյունքը էլ ավելի լավ ազդի երկրի դրական պրոգրեսի վրա, առաջընթացի վրա։ Հարց. Ձեր նույն նշած Աֆրիկա օրինակում, օրինակ Կոնգոյում պարտադիր է բոլորի մասնակցությունը ընտրություններին, այդ դեպքում, եթե իրենք ունեն հարևան երկրի օրինակ, որ պետք չի պարտադիր լինի, միևնույն է, հակրթական ձելնելով 25%-ն է մասնակցելու, այդ դեպքում ինչու է Կոնգոն, նույն աֆրիկյան երկրներից մեկը, պարտադրում։ Դա արդեն իսկ իրենց կառավարության որոշումների արդյունքն է, դա ամբողջովին իրենց որոշումներն է, դրա վրա որևէ ձևով չի ազդում մեր միտքը։ Այսինքն, եթե տվյալ երկրում պարտադիր է, դա որևէ կերպ չի կարող ազդել, դա կապ չունի մեր թեմայի հետ, այսպես ասեմ։ Խոսում ենք իրավունքների մասին հիմնականում, հա, որ պարտադրանքը մարդուն բազմաթիվ այլ իրավունքների ձեռքում է, բայց դուք ինքներդ ձեր խոսքում նշում եք, որ իրավունք չունի մարդը մասնակցելու ընտրական գործընթացին, եթե ինքը կրթություն չունի, այսինքն ընտրական իրավունքի ձեռքում ենք դուք մարդու քաղաքացու։ Մենք որևէ ձևով չենք նշել, որ մենք նրանց իրավազուրկ ենք դարձնում ընտրելու հարցում, բոլորն ունեն ընտրության իրավունք, սակայն եթե պարտադրենք բոլորին, այդ ընտրության արդյունքը չի լինի արդյունավետ։ Եթե պարտադրենք, սակայն բոլորը ունեն ընտրելու իրավունք, եւ անգամ 75%-ի բոլոր մարդիկ կարող են գտնել ընտրելու չպարտադրվածի դեպքում։ Ավարտվեց մեր հարցի պատասխանը։ Այժմ ծավալում ենք Կոնգ թիմի երրորդ խոսնակին իր ելույթի համար։
Հիշեցնեմ, որ մենք խաղում ենք համաշխարհային դպրոց ձևաչափով, յուրաքանչյուր խոսնակն ունի 4 րոպե ժամանակ։ Ողջունում եմ բոլորիդ։ Գոմ թիմի 3-րդ խոսնակն եմ։ Ուրեմն ամենասկզբում կցանկանամ անդրադառնալ դեմ թիմի արտահայտած մի քանի մտքերին, փորձեմ արդարացնել։ Ուրեմն առաջինը, դուք ընդդում եք, որ եթե մարդը չի ցանկանում որևէ ձևով կարծիք արտահայտել, այս պարագայում ունենք նաև անվավեր դարձնելու քվեաթերթիկը, օրենքի շրջանակներում քվեաթերթիկը անվավեր դարձնելու հնարավորություն, եւ այս պարագայում այն երկրներում, որտեղ որ արտադիր է ընտրությունը եւ չմասնակցելու պարագայում մարդիկ մոծում են որոշ դեպքերում դուգանքներ կամ այլ որոշակի պատժի կարելի ասել միջոցներ կան, որոնց են օրինակ դուգանքները ուծելը $15-35, այդ դեպքում դրա դուգանք վճարած մարդկանց հարկերի վճարների միջոցով կկոմպենսացվի անվավեր դարձված քվեաթերթների պետության համար լրացուցիչ բեռը, այլապես մարդկանց չմասնակցությունը կդառնա պետության համար բեռ, որովհետև օրինակ 2021 թվականի Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի ժամանակ օգտագործվել է Հայաստանի Հանրապետությունում տպագրված քվեաթերթիկների ընդամենը 5%։ Հաջորդը, դուք ամենավերջում ձեր երկրորդ խոսնակը ի վերջո, երբ որ բերեց աֆրիկյան մի քանի երկրների օրինակներ, ամենավերջում մեզ համոզեց, որ կողմ են արտադիր ընտրությանը, եթե կա քաղաքացիական կրթության որոշակի ցենզ, այսինքն ի վերջո դուք համաձայնվում եք մեզ հետ, որ ընտրությունները պարտադիր լինելը կողմ եք, դա շատ լավ է, եւ ես կցանկանամ մի քանի այլ կետերի անդրադառնալ, որ օրինակ ի վերջո ես պնդում եմ նաև այն հարցը, որ եթե օրինակ ընտրություններին մասնակցում են ընտրության իրավունք ունեցող քաղաքացիների մոտ 50%-ը, դա Հայաստանի Հանրապետությունը վերջին համապետական ընտրություններին 2017-18-21 թվականներին համապատասխանորեն 60-48 և 49% են եղել համապետական ընտրություններին մասնակցումը, 2016 թվականին Վրաստանում օրինակ եղել է 51.63%, այս պարագայում եթե որևէ կուսակցություն հավաքում է 50% ձայն եւ ձևավորում մեծամասնություն, իհարկե այս պարագայում դառնում է, որ ընտրության մասնակցություն ունեցող քաղաքացիների ընդամենը 25%-ը որոշում է մնացած բոլոր 75%-ի ճակատագիրը։ Սա ես բերում եմ ձեզ որպես զարգացող եւ զարգացած երկրների օրինակներ։ Հայաստանի Հանրապետությունը մոնավան վերջին տարիներին ունի բարձր ժողովրդավարության ցուցանիշ։ Օրինակ Էկվադորում ներդրվել է 1936 թվականին, այստեղ քվեարկությունը պարտադիր է 18-ից 65 տարեկան քաղաքացիների համար, իսկ ոչ պարտադիր 16-ից 17 եւ 65-ից բարձր տարեկան ունեցող եւ կրթություն չունեցող քաղաքացիների համար։ Սա որպես լի օրինակ, որ կրթությունը պարտադիր դարձնելու, ընտրությունները պարտադիր դարձնելը երկրի տնտեսության համար կլինի շատ կարևոր։ Եվ վերջում մենք բոլորս էլ հարկատուններ ենք, մեր աշխատավարձերից սպասում են հարկեր եւ այդ հարկերը պարտադիր են, եւ մենք շատ դեպքերում, երբ որ տեսնում ենք, որ պարտադիր բան է մեր երկրի զարգացման, ինչպես նաեւ բոլոր այլ երկրներում, երկրի զարգացման համար պարտադիր որոշակի բաները մեր կամ արտահայտությանը հակասող, ինչպես նաև օրինակ Հայաստանում եւ շատ այլ երկրներում գոյություն ունի սեփականության գերակա շահճանաչելու եւ սեփականությունը պետականացնելու օրենք, որը իհոգուտ պետությանը հակատարվում, այս դեպքում մեզ բոլորիս համար շատ հաճելի է նաև հարկեր մուծելը, օրինակ դեպի երբ որ դա մեզ համար հաճելի է, որովհետեւ արդյունքը տեսնում ենք մեր պետության զարգացումը, այնպես որ մենք շարունակում ենք ընդդել, որ բոլոր երկրներում ճիշտ կլինի ընդդրությունը լինի պարտադիր, որպեսզի յուրաքանչյուր երկրում քաղաքացիական պատասխանատվության մակարդակը ստանա եւ երկրները սկսեն ավելի զարգանալ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Կոմ թիմի 3-րդ խոսնակին։ Մենք թվակոխում ենք մեր հարց պատասխան փուլ։ Հիշեցնեմ, որ մենք ունենք սրա համար նախատեսված 2-ից 3 րոպե եւ մեզ անհրաժեշտ է ժամանակ նախապատրաստվելու 1 րոպե։
Դուք նշեցիք, որ 16-ից 18 տարեկանների համար ոչ պարտադիր է, որ երկիրը չեմ հիշում, որ երկրում ասեցիք, բայց արդյոք 16 տարեկանի ոչ պարտադիր ընտրությունը կլինի ավելի գիտակցված։ Արդյոք կարա 16 տարեկան երեխան գիտակցված ընտրություն կատարի։ Շնորհակալություն հարցի համար, պատասխանեմ ձեր հարցին, ուրեմն աշխարհի տարբեր երկրներում չափահասության տարիքը սահմանվում է տարբեր տարիքներ։ Եվ հետևաբար, անկեղծ եթե լինեմ, չեմ ուսումնասիրել Էկվադորում չափահասությունը 16 տարեկանից է, թե քանի տարեկանից, բայց 16 տարեկանը երբեմն շատ տարերում չափահասության տարիք է սահմանվում, հետևաբար հավանականությունը շատ մեծ է, որ 16-ից 18 տարեկանը հենց այդ նկատառումներից ելնելով աննշված ոչ պարտադիր։ Շնորհակալություն։ Եվս մեկ հարց, դուք նշեցիք, որ քաղաքացու համար էլ հաճելի է, երբ որ իր մուծած հարկերը գնում են պետության զարգացման համար, բայց կոնկրետ մեր թեմայի մասին խոսենք, արդյոք դուք ունեք տեղեկություններ, որ մուծած հարկերի այսքան տոկոսը կամ այս ինչ մասը գնում է կոնկրետ ընտրություններ կազմակերպելու համար։ Շնորհակալություն հարցի համար, օրինակ Ռուսաստանում վերջին ընտրությունների ժամանակ մոտավորապես 4 միլիարդ ռուբլի է ծախսվել, այսինքն դա կարելի է հաշվարկել ամբողջ պետ բյուջեի համար, Հայաստանի Հանրապետությունում վերջին ընտրությունների համար ծախսվել է մոտ էլի 6 միլիարդ դրամի կարգի գումար, որը որ ամբողջությամբ իր մեջ ներառում է եւ ընտրական հանձնաժողովների անդամների աշխատավարձերը եւ տպագրվող նյութերը եւ այդ ամեն ինչը եւ բոլոր տրանսպորտային եւ այլն ծախսերը։ Դա իմանալով, թե պետ բյուջեի եւ այդ ծախսերը արվում են մեկ անգամյա, այսինքն կազմակերպում են միայն ընտրությունների ժամանակաշրջանի համար։ Շնորհակալություն հարց պատասխան փուլի համար։ Հիշեցնեմ, որ այսօրվա խաղի թեման է քաղաքացիների մասնակցությունը համապետական ընտրություններին պետք է լինի պարտադիր եւ մեր ելույթի համար հավիրում ենք դեմ թիմի 3-րդ խոսնակին։ Խնդրեմ։ Ողջույն, անդրադառնանք կողմ թիմի 3-րդ խոսնակի ելույթին։ Դուք նշեցիք, որ Հայաստանի Հանրապետությունը 2021 թվականի ընտրություններում օգտագործվել է քվեաթերթիկների ընդամենը 5%-ը, սակայն նշենք, որ ընտրություններին մասնակցել է ընտրության իրավունք ունեցող քաղաքացիների 55%-ը, հետևաբար օգտագործվել է քվեաթերթիկների 55%-ը։ Այնուհետև մենք չենք նշել, որ ընտրությունների քաղաքացիների մասնակցությունը ընտրություններին պետք է լինի պարտադիր եւ մենք չենք ասել, որ մենք կողմ ենք այս պնդմանը։ Մենք միայն եւ միայն անդրադարձել ենք այն հանգամանքներին, ըստ որոնց ընտրությունների մասնակցությունը չպետք է լինի պարտադիր։ Նշեմ նաեւ, որ աշխարհի 147 պետություններում կրթության մակարդակը 50%-ից ցածր է։ Նշենք նաեւ, որ պետբյուջեն շրջանառության մեջ է դրվում անկախ ընտրված կառավարությունից, հակառակը պատմության մեջ դեռևս չի գրանցվել, հետևաբար հարկերից կազմված ֆինանսների օգտագործումը գրանցվում է անկախ ընտրությունների մասնակցածների տոկոսից։ Անդրադառնանք դեմ դիրքորոշմանը։ Ինչպես նշեցինք, ավստրալիայում քաղաքացիների մասնակցությունը ընտրություններին պարտադիր է դեռևս 1924 թվականից, ըստ Մակիզի ընկերության հոդվածի, ընտրաշավների որակը ցածր մակարդակի է համեմատած այլ երկրների, քանի որ նրանց աշխատանքի մի մասը ընտրողին մոտիվացնել ընտրատարածք հասնելը արդեն կատարված է։ Ներկայապահին նույն իրադրությունն է Բրազիլիայում եւ Էկվադորում, ըստ մեկ այլ քաթարական հետազոտական ընկերության։ Տեխնատուների թերաշխատանքի եւ նախընտրական ծրագրերի անփոփոխությունների վերաբերյալ հոդված է հրապարակվել նաեւ Պերուական Անդինա քաղաքական թերթում։ Նշենք, որ Պերուում նույնպես քաղաքացիների մասնակցությունը համապետական ընտրություններին պարտադիր է։ Harvard համալսարանի դասախոս դոկտոր պրոֆեսոր Ռոբերտ Մալոնը հոդված է հրապարակել Ավստրիայի եւ Իտալիայի պարտադիր ընտրությունների վերաբերյալ, առաջ քաշելով դրանց բացասական ազդեցությունը եւ կործանարարությունը, որոնք ուղղակիորեն կապված են մեր ներկայացված պնդումներին։ Անդրադառնանք մեր երկրորդ պնդմանը՝ քաղաքացիները, որոնք քննադատողություն չունեն, մանիպուլյացիոն թիրախ են հանդիսանում մարքեթինգային թակարդների համար, հետեւաբար ոչ միշտ է, որ կընտրվի ավելի քաղաքացիներին ձեռնտու տեխնատոն։ Շնորհակալություն։ Այժմ մենք անցնում ենք հարց ու պատասխան փուլ, որի համար անհրաժեշտ է կողմ թիմի ժամանակ նախապատրաստվելու համար ժամանակ անհրաժեշտ է։ Մեկ րոպե ժամանակ։
Ընդրեմ հարցերը։ Ուրեմն հարց, բացի այն ձերային պնդումը, որ կրթական ցենզը ցածր է, նշեցիք երկրներ, եթե այդ պատճառը բացառենք, էլի կան հանգամանքներ, որոնք խանգարում են պարտադիր դարձնելուն։ Ելնելով մեր առաջին պնդումից, կասենք, որ ընտրությունների քաղաքացիների մասնակցությունը համապետական ընտրություններին ուղղակիորեն խոչընդոտում է մարդու ազատ կամքի եւ ազատ ընտրության իրավունքին։ Բացի կրթությունը, այլ ինչ նա խանգարում մարդու ընտրություններին լիարժեք մասնակցելուն։ Մեր խաղը չի վերաբերում մարդու ընտրությանը լիարժեք մասնակցելուն, մեր խաղը վերաբերում է ընտրությունների մասնակցությունը պարտադիր լինելուն։ Շնորհակալություն։ Այսինքն դուք գտնում եք, որ եթե մարդու կրթական ցենզը ցածր է, ինքը չի մասնակցելու ընտրությանը։ Մենք ասում ենք, որ քաղաքացիները ունեն, այն քաղաքացիները, որոնք ունեն ընտրության մասնակցելու իրավունք, կարող են մասնակցել ընտրություններին։ Մենք ասում ենք, որ ընտրությունների մասնակցությունը չպետք է լինի պարտադիր, քանի որ այդ քաղաքացիները աշխարհի 147 պետություններում, օրինակ, չեն կարող կատարել գիտակից որոշում։ Այսինքն գիտակից եւ անգիտակից քաղաքացիների բաժանում արեցինք մենք։ Մենք դարել ենք երկրորդիկման քննարկման ընթացքում։ Հարցեր ունենք։ Դե ինչ ապարտվեց մեր հարց պատասխան փուլը եւ մենք թվարկողում ենք եզրափակիչ փուլ։ Հիշեցնեմ, որ մենք խաղում ենք ամաշխարհային դպրոց ձևաչափով եւ եզրափակիչ փուլի համար յուրաքանչյուր խոսնակ ունի 2-ից 3 րոպե ժամանակ։ Առաջինը ելույթ կունենա դեմ թիմի խոսնակը, խնդրեմ։ Ես որպես դեմ 4-րդ խոսնակ կփորձեմ վերլուծել եւ պարզաբանել խաղի որոշ հատվածներ։ Մեր բանավեճի գլխավոր բախումը տեղի էր ունեցել իրավունք պատասխանատվություն սահմանի վրա, եւ մենք նշեցինք, որ մարդը իրավունք, պետությունը իրավունք չունի ստիպել մարդուն գնալ ընտրությունների, սակայն ձեր կողմից նշվեց, որ քաղաքացին պարտավոր է գնալ ընտրությունների իր պետության հետագա զարգացումը ապահովելու համար։ Նաև դուք խոսում եք դեմոկրատիայի մասին, սակայն ինչպես կարելի է խոսել դեմոկրատիայի մասին, եթե մարդուն ստիպում են մասնակցել ընտրություններին, դա դեմոկրատիայի գլխավոր հիմունքներից մեկն է, կամքի ազատությունը, ազատ կամքը։ Դուք նշեցիք, որ շատ երկրներում ընդունված է արդեն այդ օրենքները, բերեցիք զարգացած երկրների օրինակներ, սակայն կան նաև պետություններ, որոնք չզարգացած են այդ օրենքը, կամ պետություններ, որոնք ընդունել են հետագայում հրաժարվելով այդ օրենքից, ինչը նշվեց մեր խոսնակների կողմից։ Քանի որ մեր թեման վերաբերվում էր ամբողջ աշխարհին, այլ ոչ թե միայն աշխարհի զարգացած մասին, մենք խոսեցինք չզարգացած պետությունների մասին, որոնցում արդյունավետ չեն լինի այդ ամենը, սակայն դուք թեման տանում եք ավելի շատ զարգացած պետությունների մասին խոսելով։ Դու ասացիք, որ պետ բյուջեի մասին խոսեցիք, որ քաղաքացին ավելի հաճույքով վճարի հարկերը, եթե իմանա, որ դրանք կծախսվեն պետության զարգացման համար, սակայն պետ բյուջեն կառուցվում է ոչ միայն հարկերի վրա, եւ ընտրությունները, եթե ծախսում են ընտրությունները, ինչպես դուք նշեցիք, օրինակ Ռուսաստանի Դաշնության օրինակով 4 միլիարդ ռուբլի, բայց 4 միլիարդ ռուբլին պարտադիր չէ, որ ծախսվի հարկերի քաղաքացիների։ Իմ եզրափակիչ ելույթը այսքանն էր, շնորհակալություն։ Շնորհակալություն ելույթի համար, հրավիրում ենք Կոմդիր քաղաքշումը պաշտպանող թիմին իր եզրափակիչ ելույթի համար, խնդրեմ։ Անդրադառնանք մեր եզրափակիչ ելույթին եւ սկսենք նրանից, որ մեր երրորդ խոսնակը նշեց, որ պարտադիր ընտրությունների պայմանը դրված է եւ զարգացած եւ զարգացող երկրներում, որոնց թիվը այս պահին 31 է 2001 թվականի տվյալներով։ Բացի այդ, պետք է հիշենք, որ յուրաքանչյուր քաղաքացու իրավունքները, մասնավորապես ընտրության իրավունքը, ընկած է բոլոր տիպի իրավունքների հիմքում, ինչպես դուք ձեր առաջի պնդման դեպքում ասացիք, Ժնևի կոնվենցիայի հիմքն է։ Հետևաբար, եթե դուք ճիշտ եք իրականացնում ձեր պարտադիր ընտրության իրավունքը, դուք նաև պաշտպանում եք ձեր մյուս իրավունքները։ Այստեղ դուք ձեզ հակասեցիք, ստացվեց, որ դուք պաշտպանում եք միայն ընտրության չգնալու իրավունքը, բայց պատրաստ եք հրաժարվել ձեր մյուս իրավունքներից, հետևաբար ժողովրդավարության մասին այդ դեպքում խոսելը լրիվ ավելորդ է։ Բացի այդ, դուք պարբերաբար շեշտում եք, որ շատ երկրներում, որտեղ կրթական ցենզը բավականին ցածր է, նրանք չեն կարողանում մասնակցել արժեք ընտրությունների, սկսենք նրանից, որ նույն Ժնևի կոնվենցիան նաև սահմանում է կրթություն ստանալու իրավունքը։
Եվ եթե մարդ հոգտվի իր պարտադիր ընտրության գնալու իրավունքից, մասնակիորեն պասիվ ընդգրկված լինի պետական կառավարման մեջ իր ընտրած թեկնածուի տեսքով, հա կոպիտ ասած, ինքը կարող է պասիվ մասնակցել եւ ստանալ պահանջել պետությունից իր կրթված լինելու իրավունքը։ Իսկ ինչ վերաբերում է ձեր երկրորդ պնդմանը, որ դուք արդյունավետ, ինչպես ձևակերպել, զարգացող երկրներում, հա, թույլ զարգացած երկրներում արդյունավետ չեն նման դեպքում, ասենք որ ընտրության գնալը միայն դա զուտ այդ ընտրություն կատարելը չի, հա, դա մասնակցումն է ընտրարշավներին, հա, լսել նրանց բանավեճերը, տեսնել թեկուս ճանաչել նրանց դեմքով, իմանալ նախընտրական քարոզարշավի մասին նյութեր, ինչի մասին դուք խոսեցիք, հետևաբար ստացվեց, որ դուք նորից ձեր խոսում ձեզ հակասեցիք, եւ դուք մի դեպքում համաձայն եք, որ մարդը դա պետք է իմանա, գնա իմանա, բայց պարտադիր չի, որ ինքը գնա այդ ընտրությունների։ Հաջորդ կետը, որով դուք նորից ստեղծեցիք հակասություն, դա իրավահավասարությունն է։ Դուք համաձայն եք, որ Ժնևի կոնվենցիան բոլորին տվել է ազատ կամքի արտահայտման իրավունքով, բայց որ նոր Ժնևի կոնվենցիան բոլորին տվել է ընտրություն կատարելու իրավունքով, դուք դրանից հրաժարվում եք, ստացվում է, որ դուք մարդու իրավունքները հավասար հարթության վրա չեք դնում եւ ավտոմատ ստեղծում եք դասակարգային ինչ որ խնդիր, որ պետության մեջ դուք թույլ եք տալի լինեն ընտրություն գնացողների դասակարգ, ազատ կամ դրսևորողների դասակարգ, իսկ լինում է պատասխանատվությամբ, բոլորը դառնում են պատասխանատուներ, բոլորը դառնում են պահանջատերներ, եւ այդ դեպքում ղեկավար ստացվում է պետությունը։ Եվ վերջի կետը կրթվածության հետ կապված, ուզում էի նշել, որ ժողովրդավարական երկրները բոլորն ուզում են ունենալ կրթված քաղաքացիներ, եւ եթե կարողանան կրթական ցենզը բարձրացնելու կամ թեկուս ցածր կրթական ցենզի դեպքում ապահովել թեկուս 25% ներգրավվածություն, դա արդեն մասնակցություն է պետական անուղակի կառավարման, հետեւաբար անգամ 25% ներգրավվածություն ապահովում է ժողովրդավարության զարգացումը տվյալ պետության մեջ։ Հետևաբար եկանք այն պնդման, որ պարտադիր ընտրության իրավունք ապահովելով մենք նաև ապահովում ենք կրթված լինելու իրավունքը, լսված լինելու իրավունքը եւ ազատ կամ դրսեւորելու։ Շնորհակալություն ելույթների համար։ Մինչև մեր դատավորներին ժամանակ տալը, հիշեցնենք, որ թիմերի կողմից արտահայտված դիրքորոշումները եւ կարծիքները պարտադիր չէ համընկնեն հաղորդաշարի կազմակերպիչների եւ մասնակիցների ներկայացրած հաստատությունների դիրքորոշումների եւ կարծիքներին։ Եվս մեկ անգամ հիշեցնեմ մեր այսօրվա բանավեճի թեման. քաղաքացիների մասնակցությունը համապետական ընտրություններին պետք է լինի պարտադիր։ Մենք ունեցանք ելույթներ, սկզբից ելույթ ունեցավ կոմթիմի առաջին խոսնակը, տեղ ունեցավ հարց ու պատասխան, այնուհետև իր ելույթ ունեցավ դեմ թիմի առաջին խոսնակը, կրկին հարց ու պատասխան, որից հետո հաջորդեց կոմթիմի երկրորդ խոսնակը, հարց ու պատասխան, որից հետո դեմ թիմի երկրորդ խոսնակը, կրկին հարց եւ պատասխան, այնուհետև հաջորդեց կոմթիմի երրորդ խոսնակը, հարց եւ պատասխան։ Ելույթներն ամփոփվեցին եզրափակիչ ելույթներով, սկզբից դեմ խոսնակ, հետո կոմ խոսնակ։ Շնորհակալություն ելույթների համար, հարց ու պատասխան փուլի համար։ Այդեն հերթը մեր դատավորներին է, Մելինե Էլբեկյան, լսում ենք ձեզ։ Շնորհակալություն հետաքրքիր եւ հովանդակալից խաղի համար։ Փորձեմ հակիրճ վերլուծել խաղը։ Համոզիչ փաստարկում ունեցան երկու կողմերն էլ, բայց առավելությունը ինձ մոտ կողմ թիմին է։ Կողմ թիմը ամբողջ խաղի ընթացքում կարողացավ իր փաստերը հիմնավորել փաստարկումներով եւ պնդումները ամրապնդել։ Կանոնների պահպանումը երկու կողմերի մոտ էլ շատ հաջող ստացվեց։ Ազդեցիկ խոսքի մասին մի փոքր խոսեմ։ Ազդեցիկ խոսքը ինձ համար դեմ թիմը ավելի երիտասարդ, ավելի այսպես էմոցիոնալ արտահայտվեց։ Այս առումով ես ավելի հավանական հավակնությունս տալիս եմ դեմ դիրքորոշման մասնակիցներին։ Ռազմավարությունը երկու թիմերի մոտ էլ հաջողված է, շնորհակալություն հետաքրքիր խաղի համար։ Այժմ մեր դատավորներից կարտայտվի Էլեոնորա Մաթևոսյանը։ Շնորհակալություն հետաքրքիր խաղի համար, երկու դիրքորոշումները պաշտպանող թիմերին էլ։ Ընդհանուր տպավորությունները շատ դրական էր, հա։ Ինչ վերաբերվում է փաստերին եւ ավելի համոզիչ ներկայացնելուն, կարծում եմ, այստեղ կողմ թիմը նշանակալից առավելություն ունեցավ։ Դա վերաբերվում է նաև ռազմավարությանը։ Կողմ թիմի ելույթների մեջ ընդհանուր այդ գիծը երևում էր, որ իրանք պնդումից տանում էին դեպի իրանց հիմնավորում,
դեմ թիմի մեջ որոշ ելույթներում տպավորություններ թե ուղղակի փաստեր եք ասում, որոնք ընդհանուր, հա, մի գծով չեն գնում, հա, այստեղից այնտեղից փաստեր եք ասում։ Ժամանակի կառավարման առումով մեր մոտ կա արդեն ժամապահի տվյալները և այստեղ ակնհայտորեն դեմ թիմը ավելի լավ է կարողանում ժամանակի մեջ տեղավորվել և հետևել այդ կանոնին։ Խոսքի ազդեցիկության առումով, ուրեմն այստեղ երևի թե հավասար ես կգնահատեմ, կողմ թիմի մոտ բնականաբար երևի իրենց փորձից ելնելով ավելի համոզիչ, ավելի հստակ և ազդեցիկ էր խոսքը, մյուս կողմից դեմ թիմը ներկայացնող երիտասարդները ավելի էմոցիոնալ էին, ավելի այդ առումով էր իրենց խոսքը ավելի ազդեցիկ, հետևաբար տարբեր ձև, բայց երկուսի խոսքն էլ ինձ դուր եկավ։ Այսքանը երևի։ Շնորհակալություն, գսում ենք Մելինե Վարդանյան։ Շնորհակալություն երկու կողմին էլ։ Մի փոքր անդրադառնամ իմ գրառումներին, հա, փաստերի և փաստարկման միջով առավել սկզբում խաղը ինձ համար ավելի գնում էր դեմ թիմի համար, ինձ համար էլ դեմ թիմի ներկայացուցիչների խոսքը ավելի ազդեցիկ էր և համոզիչ, բայց հարց ու պատասխան փուլերում ինձ համար բարձրացավ կողմ թիմը, որովհետև հարցեր էին հնչում, որոնց պատասխանները ուղղակի վերացական էին պատասխան հնչում։ Եզրապակիչ փուլում ռազմավարության առումով ինձ համար ավելի բարձր տեղում էր կողմ թիմը, որովհետև իրենց պլանը հստակ գնում էր, բայց փաստերի առումով դեմ թիմը, քանի որ ընտրել էր հենց իր ընտրած ուղությունը և անընդհատ պնդում էր, չնայած նրան, որ կողմ թիմը փորձում էր երբեմն շեղել նրանց այդ ուղությունից, եզրափակիչ ելույթները գնահատել եմ հավասար, որովհետև դեմ թիմը ավելի թույլ էր եզրափակիչ ելույթը, բայց կողմ թիմն էլ երբեմն այդ որ ասում էի երբեմն ուզում էր տաներ դեպի կողմի դիրքորոշումը, եզրափակիչ ելույթում շատ էր զգացվում, շատ բաներ այնպես չէր ասում, ինչպես որ իրենք էին ներկայացրել, այդ երկուսը հաշվի առնելով եզրափակիչ ելույթները հավասար եմ գնահատել։ Եվ նախապատվությունս կտամ դեմ թիմին, որոնք իրենց փաստերով հիմնվելով մարդու ազատ իրավունքի վրա մինչև վերջ տարան, որ չեն խախտում ոչ մեկի իրավունքը, բայց նաև պարտադիր սեգմենտը մտցնելով կարող են այլ օղակներ վնասել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հաստորեն դատավորների ելույթից պարզ է դառնում, որ մեր երեք դատավորներից երկուսը իրենց հավանություն տալիս են կողմ թիմին, մեկը դեմ թիմին, և այսպիսով կողմ դիրքորոշում պաշտպանող թիմը հաղթում է, շնորհավորում են։ Մենք բանավիճում ենք քաղաքացիների մասնակցությունը համապետական դրություններին պետք է լինի պարտադիր թեմայով, և հիշեցնենք, որ թիմերի կողմից արտահայտված դիրքորոշումները և կարծիքները պարտադիր չէ, որ համընկնեն հաղորդաշարի կազմակերպիչների և մասնակիցների ներկայացրած հաստատությունների դիրքորոշումներին և կարծիքներին։ Շնորհակալություն։